Գեղարքունիքի մարզային գրադարանը Սևակյան շնչով ու տրամադրությամբ մեկնարկեց այս տարվա միջոցառումների շարքը։ 2024-ին հայ գրական աշխարհը նշում է 20-րդ դարի ականավոր բանաստեղծ գրականագետ, թարգմանիչ Պարուր Սևակի 100-ամյա հոբելյանը։ Սևակը հայ բանաստեղծության վառ անատականություններից է։ Նրա անունը մեկընդմիշտ մտավ նոր ժամանակների հայ բանաստեղծության երախտավորների շարքը։ Սևակը մեկն էր, իր իսկ երկած մեծերից, ովքեր ուշուշ են գալիս, բայց ոչ ուշացած, ծնվում են նրանք ճիշտ ժամանակին, գեղարվեստական խոսքի նոր հորիզոններ բացում։ Հայ պոեզիայի ականավոր ներկայացուցիչի բանաստեղծական ու գրականագիտական ժառանգության նմուշներն են ներկայացնում Գավառի համար 7 և 8 դպրոցների աշակերտները, Ռեսթարտ Գավառ կենտրոնի երիտասարդները։ Եվս մեկ լավարիթ է գրադարան այցելելու, գրքի ու գրականության հետ շփվելու։ Այսպիսի միջոցառումները գրադարանային նպաստում են նաև մարզի տարբեր դպրոցների աշակերտների համագործակցությանը, որը հաստատ լինելու է շարունակական, և արդեն իսկ զգալի է, որ հետագայում վերածվելու են նաև նախագծային աշխատանքների։ Դպրոցականներից շատերի համար Պարուր Սևակի 100-ամյակի միջոցառումները նրա ստեղծագործություններին առնչվելու, նրա մասին խոսելու, խիզախումի ուղին ընտրած բանաստեղծի աշխարհը հասկանալու առաջին լուրջ փորձն են։ Գաղտնիք չէ, որ երիտասարդները շատ են սիրում ընթերցել Սևակ, դեռ չենք հասցրել ուսումնասիրել, բայց այս միջոցառման շնորհիվ մենք կարողացանք շատ հետաքրքիր տեղեկություններ իմանալ Սևակի մասին։ Ծանոթ եմ Սևակի բանաստեղծություններին, շատ եմ սիրում ասմուկել և հատկապես Սևակյան։ Դպրոցում չենք անցել Սևակի մասին, բայց գրադարանը նպաստեց շատ տեղեկություններ սովորել։ Տարին լինելու է Սևակյան, մարզի գործող գրադարաններում նախատեսվում են ընթերցումներ, գրական քննարկումներ, հոբելյանական այլ միջոցառումներ։ Անահիտ Կարեյան, Աշոտ Չաթիկյան, լուրերի համար։